А, Велохаддин, очиш, Велохаддин. У колки теки? Վերջեր մասնակցել ենք մեր խնդիրը դրածը և մեր հրամատարի հրամանն են կատարել ենք ինչ է վերջ։ Ես օրինակ կամավոր սկզբունքներով եմ եկել հենց պատերազմից առաջին օրվանից ու նման կան բավականին շատ բժիշկներ։ Եկել ենք ենթակայության զինվորական բժիշկների, հիմնականում շատ արագ հետ են ուզում գնալ, եթե ի վիճակ են, անգամ ունեցել են վիրավոր, որ կարելի ասել ի վիճակի չէր հաստատ հետ գնալու, բայց ամբողջ պայքարը հետ էր, շուտ արեք, ես պիտի գնամ ընկերներս և այլն։ Այս պահին, քանի որ աղջիկներով ինքներս չեն կարող ոչինչով օգնել, միակ օգնությունը կլինի այն, մեր հնարավորությունների սահմանում առաջին օգնության պարականներ ուղարկել։ Բնականաբար ամեն ինչը դեռ շարունակվում է, տարբեր անհատներ են մեզ մոտ միանում, իրենց օգնությունն առաջարկում։ Ըստ կացավոր սահմանագծում վիճակը լարված է, միանգամից Facebook-ով հավաքեցի ընկերներիս, նյութերը տեղադրեցի, որ հավաքագրում սկսենք։ Ուզում ասեմ, որ իրանք մենակ չեն, թիկունքից են ուժեղ, որ մի վարկյան դուքներ չգցեն մեր աղբերները։ Հուզված եմ տեսնելով, թե ինչպես են ամբողջ աշխարհի հայերը համախմբվել և փորձում են ամեն ինչ անել բանակին օգտակար լինելու համար։ Սա էլ զինվորներին աջակցելու իրենց տարբերակն է և ցույց տալու, թե ինչքան են սիրում իրենց հայրենիքը։ Հետևելով ծավալվող իրադարձություններին, կարծում եմ, որ սա ավելի շատ համամարտկային և միջազգային խնդիր է, քան միայն երկու պետությունների միջև պատերազմ։ Հուսով եմ, որ միջազգային կառույցներն ու պետությունները շուտով հանդես կգան ավելի կոշտ հայտարարություններով և կրակը կդադարեցվի։ Peaceful ceasefire. Հաղթելու ենք, ուրիշ տարբերակ չունենք մենք։ Մենք արդեն հաղթել ենք, որ այսպես միասնական ենք։ Եթե մեզանից իշխող մեկը գնում է պատերազմ, ուրեմն մենք բոլորս ենք գնում պատերազմ, թող մեր տեղը իմանա, որ ստեղել ու ամբողջ Հայաստանով իրենց կողքին ենք, սպասում ենք հրամանի, ամեն ինչի պատրաստ ենք։ Թող ուժեղ լինեն, պինդ ու ամեն ինչ լավ առնելու, որտեղ Աստված մեր հետ է։ Խաչատրյան Արթուր, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերություն, պարոն նախագահ, առաջին օրը մենք ձեզ հարցրեցինք, թե ինչ տեսակի պատերազմի մենք պետք է պատրաստվենք երկարաժամկետ, թե ամենից ավելի մի քանի օր, և դուք նշեցիք, որ դրա մասին դեռ վաղ է խոսել։ Հիմա, երբ որ որոշակի ժամանակ է անցել, մենք ուզենք կրկին դնել հարցարձակ, երկարաժամկետ պատերազմին պետք է նախապատրաստվել, և քանի որ սա պատերազմ է, յուրաքանչյուր կողմ ունի իր նպատակը, Արցախի պաշտպանության բանակի նպատակը պաշտպանվելն է, թե հնարավորության դեպքում դուք նաև առաջ եք գնալու շնորհակալություն։ Մենք պետք է պատրաստ լինենք ընդհանուր առմամբ երկարատև պատերազմի, որտև եթե մենք պատրաստ չլինենք երկարատև պատերազմի, մենք խնդիրներ կունենանք արդեն իրացնելու մեր կարևոր խնդիրը, մեր այս երկրում ապրելու իրավունքի խնդիրը։ Ինչ վերաբերում է մեր պաշտպանության բանակը, ինչպես է վարվելու, ինչ վարքագիծ է ունենալու, պարտադրելու խաղաղություն հակառակորդին։ Իսկ Դատաստանը տեսնելու է հենց Ադրբեջանի ժողովուրդը իր իշխանությունների առումով։ Ինչ տրամադրությամբ եք մեկնում։ Նորմալ։ Փոքրիկների հետ եք։ Դժվար չի նրանցից բաժանվել։ Դե ինչ անենք, բայց երկիրը պետք է պաշտպանվի, թե չէ։ Ձեր եղբայրների ազի որտեղ։ Հա, մեր եղբայրների։ Ու ձեր կոչը մյուս բոլոր երիտասարդների։ Կարևորը թող դուխով մնան բոլորը։ Լավ է լինելու։ Թող բոլորն էլ ուրախ գնան, ուրախ էլ վերադառնան, ոչ մեկի մատ միապուշ չմտնի տղաճան։
մեր ցանկությունը դա է, որ հաղթենք, այսքան արունենք թափել մենք, հաղթենք ունենք, թող հաղթանակով գնանք, շնորհակալ եմ տղաս։ Not at all.